Պարոն Ավետիսյան, դուք 87-ից 92 թվականներին սովորել եւ ավարտել եք Երևանի Պետական Համալսարանի Իրավաբանական ֆակուլտետը։ Ինչով է պայմանավորված այս ընտրությունը։ Իրավաբանի մասնագիտությունը ինչով է ձեզ հետաքրքրել։ Հետաքրքիր արդյոք դալիս, ճիշտ ասած, մասնաբարտեն մոռացել եմ ինչի համար հետաքրքրել։ Երևի արդարության հասնելու պատանեկան ռոմանտիկայով ստեյցյան, որքան հիշում եմ, դրանով էր պայմանավորված, եւ մետաքրքիր դրվակար դրա հետ կապված, այն ժամանակ Սովետական Հայաստան թերթում էին, օրաթերթում էին հրապարակում ընդունելության քննությունների կարգը, ինտերնետ չկար բնականաբար, եւ հայրս չէր ցանկանում, որ ես իրավաբան դառնամ, ասում էր, որ դա վարչական աշխատանք է ընդհանրապես, ինքը լինելով վարչական աշխատող, ասում էր, վարչական աշխատանք ընդհանրապես հյուծող, մաշեցնող աշխատանք է, լավ կլինի, որ մարդկանց հետ շփվելու, թեկուզ մասամբ բացօթյա ինչ-որ վիճակներում լինելու մասնագիտություն ընտրես։ Ներդավորներ, ներառաջարկը։ Տարբեր բաների մասն էի խոսում, մասնավորապես ասեն գյուղատնտեսություն։ Բայց ես չէի ցանկանում եւ պահել էին այդ թերթը, թերթի այդ համարը, որ ես չիմանամ, ես ինչ իմանայի, որ օրը պետք է այդ կարգը հրապարակեին, բնականաբար չգիտեի, եւ այդ օրվա թերթը չկար, ես էլ ուղղակի, որովհետեւ ամեն օր մամուլը ընթերցում էի, փոքր մասնակի ուշադրություն դարձրեցի այդ հանգամանքին, բայց հետո մոռացա, հետո դասարանիմ համադասարանցիներից մեկը ասաց, ես ընդունելության քննությունների կարգը նայել եմ, դու կարծեմ իրավաբանական ես ուզում, չէ՞, ասացի, այո, բա արի գնանք տանն է, արի գնանք ցույց տանք, ու ես մոտիկ էինք, իրենց տան մոտիկ էինք, այդպես վերես նայեցինք, ես բանով այդպես արդեն ժպիտով տուն եկա, ասեցի, վերջ, գաղտնիքը բացահայտված է, հայրս ասաց, դե լավ, եթե որոշել ես, գնա, ու այդպես դիմեցի իրավաբանական ֆակուլտետ, մնացած արդեն դուք ասացիք։ Սա մի ծանրագույն շրջան էր մեր պետության համար, այդ ժամանակահատվածը, նոր անկախության շարժումն էր սկսվում, Ղարաբաղյան պատերազմը, ինչպես էր ստացվում այս ծանր շրջանում ստանալ լավագույն կրթությունը, ստացվում էր արդյոք թե ոչ։ Լավագույն կրթության մասին իհարկե խոսել ավելորդ է, նախ պետք է նկատի ունենանք, որ այն ժամանակվա դասագրքերը արդեն ժամանակավրեպ էին եւ կոմունիստական գաղափարախոսությամբ ներծծված, սովետական իրականությունը արտացոլող, որոնք մերժվում էին արդեն այդ ժամանակ, հատկապես իմ մասնագիտության եւ առասարակ հումանիտար մասնագիտությունների ոլորտներում, ես հիշում եմ, որ առաջին բաժինները արդեն չէինք սովորում, երկրորդ կուրսից կամ երրորդ կուրսից արդեն չէինք սովորում, որոնք վերաբերվում էին կոմունիստական գաղափարախոսության հիմնականում, սովետական իրականությանը, եւ միևնույն ժամանակ արդեն սկսեց թուլանալ ընդհանրապես պահանջկոտությունը կրթության ոլորտում, պարզ էր արդեն, հինը քանդվում էր, բայց նորը չէր ստեղծվել, եւ առաջացնելով ասենք, որ միշտ էլ չի ստեղծվել, բայց սկսվեց այդ ժամանակ, եւ հետո մենք ճիշտ ասած հազվադեպ մարդիկ կային, որ սևեռված էին մասնագիտության վրա, մենք հիմնականում ապրում էինք իրադարձություններով, եւ բնականաբար հուզված էինք, լարված այդ իրադարձությունների հորձանուտի մեջ, մեր սերունդը նկատի ունեմ, ու շատերիս առասարակ չէր էլ հետաքրքրում, այնուամենայնիվ քննությունների սեզոնին բնականաբար որոշ ժամանակ հատկացնում էինք, պարապում եւ գնում քննությունները հանձնում, այդպես։ Ինչ արտոնություններ կար, ովքեր ասենք հավաքներին մասնակցում էին, նրանց համար արտոնություն։ Չէ, նման բաներ չկար, բացարձակապես չկար, նման բան չկար, այդ ժամանակ այդպեսի միտք էլ չկար։ Ընդհանուր առմամբ մեր իրավաբանական դպրոցը ձեզ դուր գալիս է։ Ոչ, մենք չունենք իրավաբանական դպրոց, ընդհանրապես պետք է նկատի ունենանք, որ գաղութացված ժողովուրդներին արգելված է պետական կառավարման ոլորտի
հասարակության կառավարման կամ ինքնակառավարման ոլորտի լուրջ գիտելիք տալը։ Եվ Սովետմիությունը բնականաբար այնպես էր անում, որ մենք այդ ասպարեզներում անգրագետ լինենք։ Եթե հիշում եք, մենք փայլուն մասնագետներ ունեինք, ասենք, մաթեմատիկայի, ֆիզիկայի, կենսաբանության եւ մի շարք այլ գիտությունների բնագավառներում, բայց ասացեք խնդրեմ, որովե աչքի ընկնող գիտնական օրինակ իրավաբանության ոլորտում նման չկա եւ չէր կարող լինել։ Մեր ծաղիկն էլ քաղում տանում էին իրենք, մեր սերուցքը տանում էին, եթե լինում էր նաեւ, ասենք հայեր կային, ազգությամբ հայեր, որ Մոսկվայում էին, այն ժամանակ Լենինգրադում էին, բայց ոչ Երևանում, Երևանում ինչ գործ ունեին նրանք, պետք է չլինեին այստեղ։ Իսկ քաղաքագիտությունը օրինակ ընդհանրապես չկար, պետական կառավարում առարկա ընդհանրապես չկար, եւ դա կրկնում եմ օրինաչափ էր, որովհետեւ գաղութացված ժողովուրդը իրավունք չունի կառավարման գիտելիքի տիրապետել։ Եվ ձեր հաջորդ հանգրվանը փաստորեն զինվորական ծառայությունն է, որը համընկել է ուսման կարծես թե վերջի տարվա հետ 94 թվականից։ Ոչ, ես 92-ին ավարտել էի։ Եվ 94 թվականից մինչև 2013 թվականը դուք ծառայել եք փաստորեն ընդմիջումներով։ Այո։ Ինչը տարավ ձեզ դեպի բանակ ծառայություն։ Եվ այսպես տևական ժամանակ պահեց ձեզ զինվորական ծառայության մեջ։ Ես մտածում էի, որ կարող եմ իմ գիտելիքներով եւ կարողություններով առավելապես պիտանի լինել պաշտպանական համակարգում։ Դա իհարկե որոշ ավելի գիտակցված ընտրություն էր, քան մասնագիտության ընտրությունը։ Ասեմ, որ այդ միջակայքում նաեւ զինվորական դատախազությունում որպես քննիչ եմ աշխատել, հիմնականում Արցախում, Սևանեկայազորում եւ Արցախում, եւ այդ 2-2.5 տարին իր ամբողջ էությամբ ինձ համար բացահայտեցին այդ տարիները այդ իրապահպան համակարգի կեղտն ու տականքը, ամբողջ հակամարտկային եւ հակահայկական բնույթը այդ համակարգի, եւ ես խորշանքով հեռացա այդ համակարգից։ Թեպետ ինչպես ամենուրեք, այնտեղ էլ նորմալ մարդիկ կային եւ կան, այսօր էլ կան, բայց դա որևէ նշանակություն չունի համակարգը իր առաքելությամբ եւ գործառույթներով հակամարտկային եւ հակաազգային է, որտեղ գաղութային համակարգի մի ամենակարևոր օղակներից մեկն է։ Բանակը որոշակի առանձնահատկություն ունի, որովհետեւ ինքնապաշտպանության համակարգ է, եւ բանակում ինչ որ չափով թեպետ համակարգային արատները այնտեղ եւս բնականաբար դրսեւորված էին, բայց ձգող պահող բան կար, եւ դա էր պատճառը, որ ես հեռացա, նորից վերադարձա բանակ, այդպես նաեւ այդպիսի շրջան եղավ 2001-2004 թվականներին ես բանակում չեմ եղել, հետո նորից վերադարձել եմ բանակ, էլի մտածելով, որ այնուամենայնիվ ուրիշ տեղ չկա իմ կարողությունների ծառայեցման համար, եւ հասկանալ արդեն շատ ավելի լավ պատկերացնելով ինչն ինչոց է, նորից վերադարձա բանակ, փորձելով հնարավորինս պիտանի լինել, բայց 2008 թվականի մարտի 1-ից հետո արդեն հասկացա, որ ես առնվազն կառավարման համակարգում պաշտպանության ոլորտի անելիք չունեմ, եւ տեղափոխվեցի ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտ, դրաստամատկանանի անվան, հիմա այն պաշտպանական համալսարանի մի մասն է, որտեղ ուղղակի զբաղվում էի խմբագրական աշխատանքով, հայկական բանակ ռազմագիտական հանդես կա, դրա խմբագրի, խոր խմբագրի տեղակալներից մեկն էի, եւ այդ ինստիտուտի իրավաբանն էի, որը լուրջ ծանրաբեռնվածություն չկար այդ մասով, ուղղակի խմբագրի տեղակալ էի ստեյության, եւ մասնակցում էի այդտեղ որոշակի գիտական, հետազոտական քննարկումների, ինչ-որ հոդվածների, մշակումների, այլն, այլն, որոնք եւս որոշակի ժամանակ անց ինձ ուղղակի ձանձրացրեցին, արդեն ոչ թե այդտեղ բնական է գիտազոտական աշխատանքեր եւ հատուկ մի բան չկար, որի նկատմամբ ես բացասական վերաբերմունք ունենայի, թեպետ որոշակի դրսևորումներ կային, բայց
արդեն ես հասկացա, որ անիմաստ է իմ այլևս բանակում լինելը։ Իհարկե դրան էապես նպաստեց որոշիչ հանգամանքեր, 11 թվականից սկսած փաստացի սահմանապատ շարժման անդամ լինելս։ Եվ երբ արդեն ես դարձա սահմանապատ շարժման ակտիվ անդամ, ինձ համար ակնհայտ էր, որ ես պետք է ժամկետս ավարտվելուն պես դուրս գամ դիմորական ծառայությունից, եւ 13 թվականի հունվարին դուրս եկա։ Ի պաշտոնե Հայաստանի նախկին ղեկավարները Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան տարբեր ժամանակահատվածներում եղել են ձեր գերագույն գլխավոր հրամանատարը, այսպես ասած։ Ինչ կասեք նրանց կառավարման տարիների բանակի առանձնահատկությունների մասին, եթե առանձին վերցնենք։ Կար տարբերություններ։ Խորքային առումով, էութենական առումով ոչ, այսօր էլ չկա։ Բայց ամեն ժամանակաշրջան ունեցել է իր դրսևորումները, իր բոլոր արատներով հանդերձ Տեր-Պետրոսյանի շրջանը իհարկե ձևավորման շրջան էր, եւ շատ բացեր, թերություններ կային, անգամ կենցաղային մակարդակի տարական խնդիրներ կային, որոնք այս կամ այն ձևով սկսեցին լուծվել ընթացքում։ Այդ առումով ճիշտ է, ցանկալի առաջընթաց, ցանկալի վիճակ առ այսօր չի ապահովվել, շատ հեռու ենք մենք ցանկալի վիճակից, բայց տարբերությունը մեծ է, պետք է ասել, որ մեծ է, եւ դա ամենևին էլ որևէ ուրիշ բանի հետ կապ չունի, դա կյանքի պահանջն է, ինչպես որ խոսում էինք, ասացի 87 թվականին ինտերնետ չկար, իսկ հիմա կա։ Սա կյանքի բնականոն առաջընթացի հետևանք է, որևէ մեկի, ոչ Տեր-Պետրոսյանի, ոչ Քոչարյանի, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ էլ Նիկոլ Փաշինյանի ձեռքբերումը կամ հատուկ ուշադրության արգասիքը չէ։ Պարզապես կյանքի պահանջն է, որ ուզեն չուզեն, գոնե մասամբ պետք է անեն, եւ այդպես հնարավորինս մասամբ էլ արել են բոլորը, եւ այդպես էլ անում են հնարավորինս մասամբ։ Այդ առումով տարբերություններ կային, այո, եւ մեկ տարբերություն եղավ ընթացքում, արդեն 99-2000-ից էապես պակասեցին սպանությունները եւ մահվան ելքով դեպքերը, էապես պակասեցին, որովհետեւ որոշակի բաներ այնուամենայնիվ ժողովրդի ճնշմամբ, ժողովրդի պահանջով արմատախիլ արվեցին բանակից, որոշ բաներ էլ ճնշվեցին, որոշ արատներ էլ ճնշվեցին զգալի չափով, դրա համար դեպքերը պակասեցին, նախկինում շատ-շատ էին, շատ-շատ-շատ էին այդ դեպքերը, հիմա երևի ոմանք չեն հիշում։ Եվ դրանք ինչով էր պայմանավորված։ Դրանք պայմանավորված են կայսրական մոդելի բանակի համակարգ որդեգրելով։ Մենք ազգային բանակ ստեղծելու փոխարեն ստեղծել ենք կայսրական մոդելի բանակ, ընդ որում աղճատված, աղավաղված, որպես գավառական պատճեն կայսրական համակարգի բանակային, եւ ներմուծված, ներծծված քրեական բարքերով։ Այդ երկուսի պատճառով է, որ նման երկրի վիճակը, երկրի կառավարման ընդհանուր տրամաբանության շարունակությունն էր բանակը, ուրիշ բան չէր։ Դա էր պատճառը։ Եթե մենք ազգային բանակ ստեղծեինք, ազգային մոդելի բանակ ստեղծեինք, նման բաներ չէին լինի։ Այդ դեպքում օրինակ սպաները կլինեին զինվորների ավակ եղբայրները, ոչ թե վերակացուները եւ որոշ դեպքերում էլ կեղեքիշներն ու տանջարարները, ինչպես այս դեպքերի ժամանակ մենք տեսնում ենք, որ նման երևույթները դրսևորվում են։ Իհարկե ապրիլյան քառորյա պատերազմից հետո ցնցում եղավ եւ որոշակի այդ ուղղությամբ ավելի արագ փոփոխություններ տեղի ունեցան միջանձնային հարաբերությունների առումով, մարդիկ հասկացան, որ ինչպես կարող ես դու դիմացինիդ կոզինակցին վատ վերաբերվել, եթե վաղը խրամատում ես լինելու իր հետ։ Որոշ ազդեց, դրականորեն ազդեց այդ առումով ապրիլյան պատերազմը, եւ արդեն 20 թվականի պատերազմի ժամանակ մենք տեսնում էինք զանգվածաբար իրար համար կյանք տալու երևույթը զինծառայողների շրջանում, որ անշուշտ հենց ազգային բաղադրիչի զարգացման, կայացման մասին է վկայում։ Բայց քանի դեռ պետական համակարգը ապազգային է, գաղութային է, բանակը չի կարող լինել ազգային։ Ընդհանուր, եթե համատության մեջ նայենք, իբրև զինվորականի եմ հարցնում,
Մեր լավագույն պաշտպանության նախարարն ով է եղել ձեր տպավորությամբ։ Հարցը մի քիչ իհարկե իր մեջ պրոբլեմ ունի, նույնն է որ ասենք չեմ ուզում վատ բառ ասեմ, լավ ասենք այս վատ մարդկանցից ով է եղել ամենալավ մարդը, այսպիսի մի հարց է դա, մենք չենք ունեցել լավ պաշտպանության նախարար, երբեք նման բան չի եղել, ոչ մեկը չի եղել լավ պաշտպանության նախարար, որովհետև մենք երբեք չենք ունեցել լավ պետության ղեկավար, երբեք չենք ունեցել լավ պետական համակարգ եւ այլն, հիմա չէր կարող այդ հարցը, ես այդ համակարգային եմ նայում, ուղղակի ընթացիկ ամեն մեկը իր անձնային ոճով ապահովել է այդ գաղութային վիճակում ընթացիկ կառավարում, ուրիշ բան ոչ մեկ չի արել, ոչ մի լուրջ բան չեն արել, մենք տեսանք ինչ է բանակի վիճակը, բացվեց ամեն ինչ։ Տեսեք, դուք ասում եք, որ տեսանք բանակի վիճակը, բացվեց ամեն ինչ, տարիներ շարունակ մեզ ասում էին, ներկայացում էին, որ մեր բանակը տարածաշրջանի ամենամարտունակ բանակն է, իրոք դա այդպես էր։ Մինչև որոշ փուլ այդպես էր, այո, մինչև ասենք 2000-ական թվական այդպես էր, բայց երբ արդեն սկսվեց Ադրբեջանի ծանր սպառազինություններով եւ բարձր տեխնոլոգիական սպառազինություններով վերազինումը, նրանց զանգվածաբար արդեն նրանց երիտասարդ կադրերի պատրաստումը ՆԱՏՕ-յական ստանդարտներով եւ այլն եւ այլն, արդեն պարզ էր, որ հավասարակշռությունը խախտվել է։ Բայց ուժեղ բանակ ասելով պետք է նկատի ունենանք, որ բազմաթիվ հանգամանքներից եւ բազմաթիվ հանգամանքներով այդ պայմանավորված, ուղիղ ասել, որ ինչով է ուժեղ, ինչով է թույլ, շատ հարաբերական է, շատ-շատ հարաբերական է։ Եվ օրինակ թեկուզ այս պատերազմ, ճիշտ է, թշնամին մեր համեմատությամբ հսկայական առավելություն ուներ եւ քանակի եւ սպառազինության եւ ստեյության, նա կրվում էր երրաչափ միջավայրում, իսկ մենք երկչափ, օդը ամբողջությամբ իր տիրապետության տակ էր։ Բայց այնուամենայնիվ այսպիսի արդյունք չէր լինի, եթե չլիներ կազմակերպված դավաճանություն, համակարգված դավաճանություն, եթե չլիներ, այս ելքը բնականաբար չէր լինելու։ Մենք, ես կարծում եմ, որ հարավը այնուամենայնիվ կկորցնեինք, որովհետև այդ հատվածում հնարավոր չէր ուժերի նման հարաբերակցության պահել, բայց մնացած հատվածներում փոքր նահանջներով պատերազմը կանցներ ուրիշ փուլ, խեղտվեր շնամու հարցակումը, ուղղակի խեղտվեր եւ արդեն ուրիշ տիպի պատերազմ կլիներ, որ վերջին օրերին մենք նկատեցինք արդեն, ու երկար կձգվեր պատերազմը, ու դեռ հասկանալի չէ, թե ինչ ի վերջո ինչ արդյունքով, եթե սառը ասենք, հա, չասենք, որ անպայման մենք ախտեինք, բայց համոզված եմ, որ այս արդյունքը երբեք չէր լինելու, եւ այդ ընթացքում բնականաբար արդեն, եթե ձգձգվեր պատերազմը, արդեն Բայդենյան Ամերիկան միջամտելու էր, ինչպես որ հիմա միջամտում է, բայց արդեն ուրիշ իրավիճակում, Ֆրանսիան միջամտելու էր, ուրիշ իրավիճակ էր առաջանալու, մի խոսքով մենք այս կապիտուլացված վիճակում չէինք հայտնվելու, չէինք ջախջախվելու։ Այնուամենայնիվ, տեսնելով թե ինչքան մեծ առավելություն ունի հակառակորդը թշնամին մեր նկատմամբ, եւ այն ժամանակ պետք է թուրքական մասնակցության բաղադրի չնկատի ունենանք, որոշչապով պակիստանյան մասնակցության բաղադրի չնկատի ունենանք, եւ ինչու ոչ առաջներդին նկատի ունենանք մեր իրական հիմնական ռազմավարական հակառակորդ Ռուսաստանի, որը ներկայանում է որպես դաշնակից, նրա աջակցությունը մեր թշնամիներին, նրա համակողմանի աջակցությունը, մեր բոլոր, մենք բաց ենք եղել, ամբողջությամբ մերկ ենք եղել թշնամու համար, որովհետեւ Ռուսաստանը նրա կողմից է եղել, շնամու կողմից է եղել, եւ մեր ձեռքերը ոլորել է նաեւ։ Այս պայմաններում, եթե բանակը կարողացավ այդքան դիմանալ, ուրեմն այնուամենայնիվ բանակը ուժեղ էր, բայց ուժեղ էր ըստեյության հիմնականում մարդկային գործոնի հաշվին, եթե նկատի ունենանք, որ ուժեղ էր մարդկային գործոնի հաշվին, ընդ որում այդ մարդկային գործոնն էլ ցանկալից մասնագիտական առումով շատ ցածր էր, շատ-շատ ցածր էր, ուղղակի մարդկային գործոնը այդ զուտ մարդկային որակներով պայմանավորված մարդկային գործոնի հաշվին։ Հապա տեսեք, թե եթե մենք իսկապես ազգային պետություն ունենանք, կարողանանք ազգային բանակ ստեղծել, ինչ առավելություն անմիջապես ձեռք կբերենք։ Ուզում ասել, որ հարաբերական է այդ
հարցի պատասխանը հարաբերական է։ 96 թվականից մինչև 2000-ականներ դա հաստատ այդպես էր, որովհետև տարբերությունը էական էր մեր եւ իրենց միջեւ։ Տարբեր վերլուծությունների թվերի հրապարակումների համաձայն 96 թվականից սկսած ռազմական բալանսը թեքվել է դեպի Ադրբեջանի կողմը, ծախսերը մեծացել են շեշտակի։ Ինչ եք կարծում, ավելի լավ կառավարման պարագայում մենք կարող ենք սպառազինությունների մրցավազքին դիմանալ։ Ընդհանրապես բոլոր Հայաստանի վերաբերող բոլոր հարցերին պատասխանելիս պետք է մի բան նկատի ունենանք, երբ եթեի մասին ենք խոսում։ Մեկ հիմնական եթե կա, եթե Հայաստանը լիներ, մնար գաղութ Ռուսաստանի, կիսագաղութ, թե չլիներ, ազատագրվեր, չլիներ գաղութ, ասենք Վրաստանի նման դուրս գար Ռուսաստանի տիրապետությունից, եթե գաղութ մնար, ինչպես որ մնաց որպես գաղութ, ապա սա էր, ուրիշ բան չմտածենք, ոչ կարող էր լավ կառավարում լինել, ոչ էլ որևէ ուրիշ բան կլիներ, որովհետև Ռուսաստանն էր որոշում, ենք ինչ գնենք, ինչ չգնենք, ինչպես գնենք, ինչ անենք, ինչ չանենք, ու հետզհետե այդ թելադրանքը ավելի մոտիկից էր դառնում եւ ավելի ամբողջական էր դառնում թելադրանքը։ Հիմա արդեն մենք ուղիղ արտաքին կառավարման տակ ենք Ռուսաստանի, արդեն պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո մենք լրիվ ուղիղ կառավարման տակ ենք անցել, եթե նախկինում նշանակում էին վերակացումներ և գաղութային ադմինիստրացիան կատարում էր ռազմավարական հանձնարարությունները Մոսկվայի, իսկ մնացածի համար ինքն էր պատասխան տալիս, ապա հիմա արդեն ոչ մի ռազմավարական գործով մեր ադմինիստրացիան, որ ազգային կառավարություն կոչվել չի կարող, մեր ադմինիստրացիան զբաղվում է ընթացիկ հարցերով, տեսնում եք, հայոյանքի դեմ օրենք են ընդունում, կազինոներ է բացում, ի վերջո այսպիսի հարցերով է զբաղված, ուրիշ հարցով զբաղվելու իրավասություն չունի, թույլ չտալիս Մոսկվան։ Իսկ եթե ազատագրված լինեինք, լրիվ ուրիշ վիճակ կլիներ, եւ հիմա Արցախի հարցը, որ իրականում հայկական հարցի մի մաս է, ոչ թե առանձին Արցախի հարցը, ամբողջությամբ լուծված կլիներ, կամ մոտ կլինեինք այդ վիճակին, դե յուրե իմաստով ամբողջությամբ լուծված կլիներ, եւ մենք բացարձակապես ուրիշ ռազմավարական իրականության մեջ կլինեինք, բացարձակապես ուրիշ, մենք եւ բնակչություն կունենայինք զգալիք քանակությամբ, եւ տնտեսություն կունենայինք, եւ տեխնոլոգիաներից հետ մնացած չէինք լինի, լրիվ ուրիշ վիճակ կլիներ։ Հիմա դառնալով ձեր քաղաքական գործունեությանը, ձեր եւ Ժիրար Սեֆիլյանի ծանոթությունը երբ եւ ինչպես եղավ։ Ժիրար Սեֆիլյանին ես ծանոթացել եմ անձամբ, ծանոթացել եմ, դե մինչ այդ ծանոթ եմ եղել որպես ազգային հերոսի, որպես նշանավոր զորարամանատարի, ճանաչել եմ հեռվից հեռու, անձամբ ծանոթացել եմ 2008 թվականի հունիսներ կամ հուլիսը, երթերից մեկի ժամանակ, դեպի Միասնիկյանի արձան երթերից մեկի ժամանակ ես մոտեցա իրեն, զինվորական համազգեստով է, ես զինվորական համազգեստով գնում եմ, մասնակցում եմ երթերին։ Չնայած որ դա կարգի խախտում էր, չէ՞։ Այո, այո, բայց ես առամարում եմ այդ կարգը։ Եվ մոտեցա, ինքը տարակ, մի տեսակ մի քիչ զարմացավ, ինձ թվում է զարմացավ մի քիչ, որ այսով է այս մարդը, էլ զինվորական համազգեստով գալիս է եւ մասնակցում է երթին, ինձ կարծես փորձեց ստուգելու համար, ասեց կգաք միասին քայլենք, ես ասացի, որ ինձ համար պատիվ է ձեզ այդ քայլելը, ավակ որդին էր հետը, պետոն, այդ ժամանակ դեռ պատանի էր, եւ այդպես միասին քայլեցինք, զրուցեցինք, ծանոթացանք, ու հետո ամիսներ անց ինձ ընդհանուր ընկերոջ միջոցով զանգահարեց, հրավիրեց քննարկման, որը վերաբերում էր պաշտպանական ոլորտի ռազմավարության նախագիծ մշակելուն։ Այդ ժամանակ Սարդարապատ շարժումը զբաղվում էր ապագա Հայաստանի ռազմավարական հայեցակարգի, այսինքն ամբողջական ազգային ծրագրի մշակմամբ։ Եվ ինձ որպես այդ ոլորտի մարդ հրավիրել էր Ժիրար Սեֆիլյանը, գնացի այդ քննարկմանը մասնակցեցի, դա արդեն մոտ, եթե ճշգրտեմ, 11 թվականի գարնանն էր արդեն։ Ես իր հետ ծանոթանալուց հետո ավելի ուշադիր սկսեցի հետևել իր գործնեությանը, բայց երբ ստեղծվեց քիչ անց, ստեղծվեց Սարդարապատ շարժումը, արդեն Սարդարապատ շարժման հայտարարություններին, շարժման անդամների հոդվածներին, հարցազրույցներին հետևում էի։
11 թվականի գարնան էր դա, որ ասում եմ։ Այդ քննարկումը եղավ, այնտեղ իհարկե մասնագիտական մակարդակը իրեն քննարկման մասնագիտական մակարդակը չգոհացրեց։ Ես ասացի, որ ատենախոսություն եմ գրում հենց այդ թեմայով, պաշտպանական ոլորտի կառավարման կատարելագործման թեմայով, և կարող եմ նախագիծը գրել, որպեսզի հետո իրենք քննարկեն։ Հետո արդեն երկու շաբաթ անց ես նախագիծը ներկայացրեցի, քննարկեցինք, ընդունվեց, որոշ շտկումներ կատարեցինք և սկսեցի արդեն շատ ակտիվորեն մասնակցել սադարապատ շարժման գործունեությանը, իսկ որոշ ժամանակ անց արդեն դարձա սադարապատ շարժման լիրավանդան, արդեն ժողովներին էի մասնակցում, արդեն ոչ որպես հրավիրյալ փորձագետ, այլ որպես սադարապատ շարժման անդամ։ Ես ուզում էի խոսենք հենց այն շարժումների և նախաձեռնությունների մասին, որով դուք անցել եք և պարոն Սեֆիլյանը և ձեր քաղաքական ընկերները։ Սարդարապատ շարժում, նախախորհրդարան, հիմնադիր խորհրդարան, հարյուրամյակ առանց ռեժիմի, սասնածռեր խմբավորում, հետո համանուն կուսակցություն, հիմա ազգային ժողովրդավարական բևեր։ Այս բոլոր նախաձեռնությունների հիմքում ըստ էության նույն գաղափարական հենքային արժեքն ունեցող անձինք են հիմնականում, և ես ուզում եմ հասկանալ, սրանք ինչ-որ ժամանակի պահանջով թելադրված վերաբրենդավորումներ են, կարելի ասել։ Նախ ճշգրտենք, հարյուրամյակ առանց ռեժիմի շարժումը նախորդարանի, ապա հիմնադիր խորհրդարանի գործունեության դրոշակներ այդ ժամանակաշրջանի համար։ Այսինքն դա նախորդարանի, հիմնադիր խորհրդարանի նախաձեռնած և համակարգած շարժում էր, առանձին մի բան չէր։ Սարդարապատ շարժումը խնդիր էր դրել վերկուսակցական համախմբման միջոցով հասնել մի վիճակի, որը կստեղծի մոբիլիզացիոն վիճակ ու կապահովի ազգային պետության ստեղծման այդ ընթացքը։ Սարդարապատ շարժման ժամանակ կարող ենք ասել, որ եւ այդ ձևաչափի մեջ տեղի ունեցավ մեր ապագա Հայաստանի վերաբերյալ պատկերացումների, ռազմավարական պատկերացումների համակարգումը, լուծումների որոնումը, այսինքն դա նախապատրաստական վիճակներ։ Հետո մենք եկանք այն եզրակացության, որ պետք է ստեղծվի զուգահեռ կառավարման համակարգ, եղած գաղութային կառավարման համակարգին զուգահեռաբար գործող այլընտրանքային ազգային կառավարման համակարգ, առայժմ բնականաբար հասարակական հիմունքներով, որը հետզհետե հզորանալով պետք է հավասարվի պետական կառավարման համակարգին և ցանցային տրամաբանությամբ ազդագրական պայքարի միջոցով վերցնի ամբողջական իշխանություն, արդեն դառնա իշխանություն։ Նախախորհրդարանը այդ նախագծերի, այսինքն պետության ծրագրի նախագծի կազմման և այդ զուգահեռ կառավարման մարմնի կայացման փուլն էր։ Տրամաբանական շղթայի մեջ են դրանք բոլորը, վերաբրենդավորման խնդիր չկա։ Եվ ստեղծվեց արդեն հիմնադիր խորհրդարանը, ձևավորվեց քաղաքացու հետ կնքվելիք պայմանագիրը, որ քաղաքացին պետք է պայմանագիր կնքի և լիազորի հիմնադիր խորհրդարանին, ճանաչելով նրան որպես լեգիտիմ իշխանություն, եթե հիշում եք, այդպես էր։ Եվ զուգահեռաբար ավարտվեց նաև նախագծի կազմումը, պետության, ապագա հայկական պետության նախագծի կազմումը, որը կոչվում է պայմանական վերնագրով նոր որակի հայկական պետության ձևավորման և զարգացման ռազմավարական հայեցակարգ, ընդգրկում է կյանքի բոլոր 10 ոլորտները։ Հիմնադիր խորհրդարանի գործնեության հիմնականում նախորդարանից սկսվեց, բայց հիմնադիր խորհրդարանի գործնեության ընթացքում էր, որ որպես օպերատիվ մարտավարական ձև կյանքի կոչելու համար այդ մտահղացումը, հիմնադիր խորհրդարանը որպես սկզբում զուգահեռ, ապա
իրական կառավարման համակարգ դարձնելու մտահղացումը նախաձեռնվեց արդյունավետ նրանց ռեժիմի շարժումը, որ կապված էր ցեղասպանության հարյուրամյակի տարելիցի լրանալու հետ եւ որ ենթադրում էր, որ ժողովրդի ակտիվ հատվածը հատկապես նկատի ունենալով այդ պատմական շրջափուլը, որի մեջ մենք մտանք ցեղասպանությամբ, կգա այն դիտակցության, որ ինչպես մտել ենք այդ պրոցեսի մեջ, այսինքն ռուս-թուրքական գործարքով, պայմանական ասած, և առանց պետություն չունենալով կործրել ենք ամեն ինչ, պետք է սկսենք կառավարություն, ապա պետություն ստեղծելով հաղթահարել ցեղասպանության հետևանքները և դուրս գալ։ Սա էր, բայց տեղի ունեցան հայտնի ձերբակալությունները, ղեկավարների ձախողեցին այդ պլանը, որից հետո արդեն սկսվեցին որոշակյորեն այլ գործընթացներ, եթե հիշում եք, մենք բանտից երբ դուրս եկանք, նոր խմբագրությամբ սահմանադրության օրակարգը կար արդեն 15 թվականին, և մեր նախաձեռնությամբ ստեղծվեց այդ նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատը, ոչի շարժումը մեկնարկեց դրանով, և ամիսներ այդ շարժումը ակտիվորեն գործում էր, կհիշեք երևի հատկապես դեկտեմբերյան բազմամարդ ցույցերը բողոքի, իսկ 16 թվականին արդեն եղավ ապրիլյան գարնանը, եղավ ապրիլյան պայմանավորված պատերազմը, Ժիրար Սեֆիլյանի փորձը կամավորականների համախմբմամբ այդ զավթված դիրքերը տարածքները հետ բերելու, և արդեն հասկանալով, որ բացահայտվում է, ձախողվում է ամեն ինչ, ստիպված Սերժ Սարգսյանը հրահանգեց կալանավորել Ժիրայր Սեֆիլյանին, ու մենք էլ այդ ժամանակ արդեն հասկացանք, որ ամբողջությամբ շարժումը խեղտելու և Լավրովյան պլանը իրականացնելու խնդիր է դրել իր առջև ազգային դավաճանը, ու բնականաբար մտածեցինք արդեն ընդվզելու մասին։ Անձնապես դուք ինչպես որոշում կայացրեցիք մասնակցելու ՊՊՑ գնդի գրավման։ Ասեմ, երբ հունիսի 20-ին Ժիրայր Սեֆիլյանին եկան իր գրասենյակից կալանավորեցին և տարան, ես այդ ներկայեի, ես այդ պահին որոշեցի ինձ համար։ Զուգահեռաբար իմ ընկերներից մի քանիսը նույնպես առանց խորհրդակցելու, կարող եմ ասել, իրենց մեջ հասկացել էին, որ միակ նպատակը դա է, միակ տարբերակը դա է արդեն, ուրիշ լուծում չեն թողել, և ստեղության հատուկ չենք էլ քննարկել, եթե ասեմ, ուղղակի արդեն խոսել ենք ինչպես անենքի մասին, և պատրաստվել ենք մոտ մեկ ամսվա ընթացքում և արել ենք։ Ամենավճռորոշ և հիշարժան օրը ՊՊՑ գնդում, որն էր ձեր համար։ Վճռորոշ օրը կարծում եմ 20-ն էր, հուլիսի 20-ը, նաև երբ ռուսական ալֆան եկավ, բայց մեր կարող եմ ասել քարոշչական հմուտ քայլերի շնորհիվ, որ մենք կարողացանք արագ տեղեկացնել մամուլին և այլն և այլն, բացահայտել դա, եկավ և չհամարձակվեց գրոհել, ոչ թե որ չէր կարողանա մեզ ֆիզիկապես վերացնել, բնականաբար կկարողանար, բայց իրենք էլ շատ զոհեր կտային և ամեն ինչ արդեն ջրի երես դուրս կգար, իսկ ալֆան չէր կարող այստեղ գործողություն կատարել այն դեպքում, եթե զոհեր պետք է ունենա, եթե զոհեր չունենար, կաներ։ Թերևս վճռորոշ օրը դա էր, ընթացքը։ Այսինքն դուք այդ ազդակը իրենց հասցրեցիք, որ ամեն դեպքում… Իրենք, այո, մենք ասացինք, որ դուք զոհեր կունենաք, իրենք դա հասկացան, իրենք հասկացան, մենք նաև հակագազեր ունեինք, երևի դա եւս կարևոր դեր խաղաց։ Ինչպես… Իսկ հիշարժան օրը իհարկե հաց բերողի մուտքն էր,
որը ցնցեց բոլորիս եւ միինչեւ հիմա էլ իմաստավորման կարիք ունի, միինչեւ հիմա էլ մենք ուղղակի շոկային վիճակում ենք այդ իմաստով, որ այդ ինչպես այդ հրաշք մարդուն հաջողվեց այդ հրաշքը կատարել։ Փաստորեն Արթուրը ըստ էության առանց զենքի մենակ արդեն շրջապատված ՊՊՑ գունդը երկրորդ անգամ գրավեց։ Մենք գնացել ենք 31 հոգով զինված եւ դիմացինը հատուկ պատրաստված չի եղել մեզ դիմավորելու։ Բայց Արթուրը եկավ այն վիճակում, երբ արդեն առնվազն հարյուրավոր զինված մարդիկ շրջապատել էին մուտքը, միայն մուտքը, տեխնիկայով, զենքով, ամեն ինչով, եւ ինքը կարողաց չեղքել անցնել։ Իդեպ նա իր հարցազրույցներից մեկում ասում էր, որ սկզբից այսպես օբյեկտիվորեն կասկածանք կար ձեր կողմից իր նկատմամբ, եղել է նման բան։ Այո, առաջին ժամերին, միգուցե առաջին օրվա ընթացքում, առաջին ժամերին թերևս որոշակի կասկածանք չասեմ, բայց զգուշավորություն եղել է, եւ դա բնական է, նորմալ է, եւ ինքն էլ շատ նորմալ էր դրան վերաբերվում, բայց Արթուրը այնպեսի մարդ էր, որ շատ կարճ ժամանակ իր շփվելուց հետո բոլոր կասկածները կփարատվեին, իհարկե շատ իր մաքրությունը, իր զորությունը ներքին տեսնելով, ուրիշ մարդ էր, ինքը միանգամից վերցնում էր դիմացինի, կարող եմ ասել, հոգին, լավ իմաստով, շատ հետաքրքիր ուժեղ մարդ էր Արթուրը։ Ձեզ հեշտ տրվեց համոզել ընկերներին զենքը վայրդնել։ Ոչ, հատկապես երիտասարդներին շատ մեծ դժվարությամբ ժամեր տևեցին այդ գործընթացը, ժամեր տևեց։ Դուք որ պահին էիք որոշել, որ պետք է արդեն զենքերը վայրդնել։ Վերջին պահին, այսինքն դա այդ որոշումը եղել է կայծակնային։ Այո, մերոնցից եղել են մարդիկ, որ հետագայում նման բաներ են ասել, որ մենք որոշել էինք եւ այլն եւ այլն, ես հիմա չեմ ուզում հատուկ շեշտել, բայց նման բան չի եղել։ Որոշումը կայացվել է հենց այն պահին, երբ մենք երեքով էինք մի վայրում, երեքով էինք Մխիթար Ավետիսյանը, Արայիկ Խանդոյանը եւ ես։ Եթե չեմ սխալվում, Մարտիրոս Հակոբյանն էլ մեր կողքին կանգնած էր, մի քիչ մի 2 մետր, 3 մետր այն կողմի վրա։ Հերթական գրոհի ժամանակ մենք հասկացանք վերջին օրերից, 31-ին հերթական գրոհի ժամանակ մենք հասկացանք, որ համակարգի նպատակը մեծ արյուն թափելն է, մեծ արյուն հեղելն է։ Առաջնային նպատակ, որը պետք է հիմք ծառայեր հետագա քաղաքական զարգացումների համար։ Եվ ուղղակի ներքին մի հրահանգով կարծես մենք երեքով իրար աչքերի մեջ նայեցինք, ու առանց համարը, առանց խոսքի, կարծեմ Արայիկը ասեց, չէ, սա ուրիշ բան է, այսպես չի կարող շարունակվել, սա ուրիշ բան են ուզում անել, պիտի թույլ չտանք։ Եվ որոշեցինք, որ հա, ես ասացի, ասի Արայիկ զանգի դրանց, ասա, որ դուրս են գալիս, մենք չենք ուզում արյուն թափվի։ Արայիկ Խանդոյանը զանգեց։ Այո, Արայիկ Խանդոյանը զանգեց։ Ձեր եւ Պավլիկ Մանուկյանի ճանապարհները բաժանվեցին ինչ որ պահից քաղաքական առումով, ես սրա մասին չեմ ուզում խոսենք, որովհետեւ բոլոր գնահատականները տվել եք, միմյանց բացատրությունները լսել ենք։ Ես ուզում եմ հասկանամ, մարդկային ընկերական հարաբերությունները ինչ մակարդակի վրա են։ Հարաբերություններ չկան։ Պարզապես չկան։ Եվ մի ուրիշ մեղադրանք էլ, որ հնչում էր այս օրերին նաև, որ Լավրովյան պլանի դեմ դուք ապստամբեցիք, ինչու չապստամբեցիք նոյեմբերի 9-ի երակող համաձայնագրի դեմ, ինչու զենք չվերցրեցիք։ Այո, կարող է մակերեսին այդպիսի հարց կարող է լինել։ Լավրովյան պլանը կանխելու, պլանի իրագործումը կանխելու համար էր ապստամբությունը, որ դա տեղի չունենա, որպեսզի այդ կորուստները եւ զոհերը չլինեն, բայց երբ արդեն այդ ամենը եղել էր
Եվ ամեն ինչ քայքայված էր, Թշնամին էլ շարունակում էր իր առաջխաղացումը կամ կարող էր շարունակել բնականաբար Եռյակ Թշնամին, Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը միասին իր 3+ վիճակով, այսինքն +, դավաճանական իշխանություն եւ ընդդիմության մեծամասնություն. Ապա այդ վիճակում, երբ ժողովուրդը արդեն նյարդայնացած, գրգռված, քայքայված, մասնատված, պետությունը, երկիրը այդ վիճակում, բանակը այդ վիճակում, որևէ նման գործողություն, ես զուտ տեսականորեն եմ ասում, ասենք ես չանեմ, մեկ ուրիշը անի այդ իմաստով, ով էլ որ աներ, կապ չունի ով էլ աներ. Եթե նման բան տեղի ունենար, ապա մենք կարող էինք ընդհանրապես պետականության կորստի եւ հավելյալ ոչ պակաս եղածից ոչ պակաս մարդկային կորստների հանգել, պարզ էր թե արդեն ինչ էր լինելու, նրանց առիթ էր պետք հնարավորինս ավելի ընդլայնված ձևով այդ Լավրովյան պլանը իրականացնել, որտեղ Լավրովյան պլանն էլ հատուկ 4 ցամաք կետերից բաղկացած չէ, ինչքան հնարավոր է, այնքան կթարցակեն այդ պլանի իրագործումը մեր աշվին։ Բնականաբար լրիվ տարբեր, բացարձակապես տարբեր իրավիճակներ էին, եւ դրանք ընդհանրապես չի կարելի համեմատել։ Եվ վերջին մի քանի հարցերը նախ ընտրությունների նման ելքի վերաբերյալ, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա, սա ձեր կարգախոսն էր, հիմա խորհրդարանում են ձեր պատկերացրած նախկինները և ներկան, որտեղ է ազգային ապագան։ Ազգային ապագան իհարկե ապագայում է, ազգային ապագան մենք ենք և մեր նմաներն են, և քաղաքականապես գիտակից փոքրամասնությունն է մեր ժողովրդի, ցավոք սրտի մեր ժողովրդի մեծամասնությունը ջախջախված մոլորության մեջ է, ջախջախվածության և մոլորության մեջ է, և առանձնապես սպասելիք չկա մեծամասնությունից, բայց ակտիվ փոքրամասնությունը ունակ է փոխելու իրավիճակը, և ապագան մեր համոզմամբ այդ ակտիվ փոքրամասնության մոբիլիզացումն է և կամքի պարտադրումը ազգային կառավարություն ձևավորելու և արդեն անցումային կառավարման միջոցով, թե արտաքին, թե ներքին քաղաքականության մեջ համակարգային փոփոխություններով երկիրը այս վիճակից դուրս բերելու։ Պարոն Ավետիսյան, եթե ոչ քաղաքականություն, ապա ի՞նչ։ Որտե՞ղ եք ձեզ տեսնում։ Ճիշտն ասած, չեմ կարող ասել, չեմ մտածել այդ մասին։ Եթե մեկ-մեկ մտածել եմ, որ եթե ամեն ինչ լավ լինի, ես օրինակ կուզենայի մեղվաբուծությամբ զբաղվել, օրինակ ասենք, այսինքն նման մի բան, որ արդեն կտրվեմ ակտիվ կյանքից, երբ ես գամ, որ արդեն իմ կարիքը չկա, շատ լավ կլինի, որ նման բան լինի, զուտ մարդկայնորեն, բայց անշուշտ մենք տեսնում ենք, որ մենք շատ հեռու ենք դեռևս այդ վիճակից։ Ինչ գրականություն եք ընթերցում դուք հիմա։ Ես հիմա գեղարվեստական գրականություն նկատեմ։ Էական չի։ Քաղաքական, քաղաքագիտական տարաբնույթ նյութեր եմ կարդում, հաստափոր գրքել կարդալու որպես կանոն ժամանակ չի լինում, շատ հազվադեպ, հիմնականում վերլուծություններ, հոդվածներ, հետազոտություններ, նման տիպի նյութեր եմ կարդում։ Եվ ո՞րն է որակյալ երաժշտությունը, որը դուք լսում եք։ Ես շատ երաժշտասեր չեմ, բայց սիրում եմ դասական, էթնիկ երաժշտություն և իհարկե Կոմիտաս, որը ինձ համար առանձին մի աշխարհ է։ Շնորհակալ եմ զրույցի համար։